Tevromiuțan tarasne trișnele de acasă în համար ցանկացած avioncăriți պետք pentru că unenă TCO certificat, așa când ai ieri orice cândi operatorii vă căcan. Vor tare să Tevromiuțan trișca în amut angucian gorța caruțuna. Așa când ցանկացած vor vite mi ieri criete trișca spainca Tevromiuțan urmăn unenit vă căcană. Și am aici mai ieri cu avioncăriți ne unenit vă căcană, să cain vor așa că depcăriți to. Evropacan trișca în amutanguța în gorța caluțună, vor așa cum ca ațileți, ca te-am avut horul sub nasiliciunii, dacă n-ați nevet avea închiriciunerii, vor întrați un compas, dar ți-am mișar cantine, evite va par, vor așa cum ca ațileți, n-ai stu gel în tanul, mi-a aviat sun hamacarcă. E, va eta arți un compas, dar dacă veți în mișar tericiuneri, ca aveți ai comiteum, e mi-a aviat închiriciunerii, e vei evropacan trișca în amutanguța în gorța caluțună, vor așa Nach երկու avioncăriționerից հետ վերցնել այդ վկայականները եւ հայկական բոլոր avioncăriționerին ժամանակավորապես արգելել ընդհանրապես դիմելու եւ դրիչներ իրականացնելու դեպի Եվրոպական միություն։ Դրանից հետո Եվրոմիության հետ Հայաստան Հանրապետության Քաղաքացիական Ավիացիայի Կոմիտեն կազմեց ճանապարհային քարտեզ այդ խնդիրների վերացման ուղղությամբ մոտավորապես մոտ 40-ից ավել թերություններ էին արձանագրվել եւ Այս երկու տարիների ընթացքում Խաղաղացի կոմիտեն, այդ թվում Եվրոպական միության մեր գործընկերների հետ, անում ենք աշխատանքներ այդ իհայտ եկած խնդիրները վերացնելու ուղղությամբ, որոնք կան, որոնք հնարավոր է շատ կարճ ժամկետում լուծել, կան խնդիրներ, որոնք որ ժամանակ են պահանջում, մասնավորապես վերաբերող թե մասնագետների վերապատրաստումներին, որտեղ դա ժամանակատար գործընթաց է, որոշակի օրենսդրական փոփոխությունների իրականացումը, խնդիրը գտնում է այս հարթակում. Քաղաքացիական կոմիտեի եւ Թրիշկային ամենատնկության եվրոպական գործակալության հետ կնքվել է պայմանագիր 2 տարվա աջակցության եւ շուրջ 2 տարի 2 էքսպերտներ եվրոպական միության գտնվում էին Հայաստան Հանրապետությունում եւ հիմնական թիրախային վարձունները որտեղ արձանագրվել էին ամենամեծ անհամապատասխանությունները ներ ամենօրյա աշխատանք է իրականացվում որը որ ավարտվեց նախորդ տարի դեկտեմբերին եւ Mie քննարկում ամփոփիչ եղավ Քյոլնում, երկրորդը եղավ Երևանում, որի ներկա էին նաև Հայաստանում Եվրոմիության ներկայության գրասենյակից եւ ներկայացուների միջոցով արձանագրվեց բավական հսկայածավալ աշխատանքը, որը կատարվել է թե եվրոպացիների կողմից, թե մեր կողմից իրականացված։ Արձանագրվեց նաև, որ գրեթե ամեն ինչ պատրաստ եմ, որ մենք կարող ենք դեպի Եվրոպա թրիշները վերականգնել, սակայն կա մի հատ կարևոր խնդիր, որ Եսպանիա դեր կոմիտեն բախվում այդ խնդրին, դա որակավորված մասնագետների պակասն է։ Այսինքն մարդ հաշվարկի բանաձևով քո ինդուստրիան եւ քո տեսուչների համապատասխանությունը Եսպանիան մեր մոտ ցավոք սրտի գրեթե 50%-ով պակաս է, քան մենք պետք է ունենանք համապատասխան մասնագետը, որտեղ այլ հարցը ունենալ լավ իրավական համակարգ, այլ հարցը ունենալ լավ կանոններ եւ օրենքներ եւ դրա հանդեպ այդ իրականացնող վերահսկողությունը պատշաճ մակարդակի իրականացնելու հետ կանոնաս բավարար մարդ, որակավորված տեսուչներ, որոնք շատ նեղ մասնագետներ են։ Այդ ուղղությամբ կարող եմ նշել, որ կառավարության որոշման փոփոխությամբ կարողացանք 2023 թվականին մենք հասնել, որ ունենցանք 2 նոր բաժին, որը շատ կարեւոր է այդ գործընթացի համար, ինչպես նաեւ ներդրվեց աշխատավարձի կոմպետենցիաների հիման վրա աշխատավարձի հաշվարկման մեխանիզմ։ Այսինքն փորձ կատարվեց մի փոքր մոտեցնել մեր կոմիտեի համտասխան վարձուների մասնագետների աշխատավարձները համակարգին, որտեղ եթե կա դիսբալանս, բնականաբար որակյալ մասնագետներ ներգրավելը լինում է շատ բարդ։ Իսկ քանի որ մեր վերջի 2-3 տարիների մեր ավանդությունների քանակը ավելացել է, հետևաբար այնտեղ էլ մասնագետների մեծ կարիք կա, մրցակցության արդյունքում մասնագետները նախընտրում են ավելի բարձր աշտավարձով գնալ մեր կազմակերպությունները, մեր ավանդությունների աշխատել, ինչը նույնպես կարևոր է։ Բայց այդ պարագայում կոմիտեն հնարավորությունից զրկվում որակյալ մասնագետներ ներգրավել։ Դա մեր փոփոխության արդյունքում կոմիտեում առաջին անգամ վերջի 3-4 տարիների ընթացքում կոմիտեից դուրս եկած մարդկանց եւ կոմիտե աշխատանքին թվաց բալանսը փոխվեց 22 թվականին ունեցանք 7 հոգի կոմիտե ընդգրկված եւ ընդհանրապես 3 հոգի կոմիտեից դուրս եկած աշխատակից կատարվել է հսկայածավալ աշխատանք մեր կողմից եւ իրանց կողմից ինչպես իրենք էին նշում որ արդեն պատրաստ են այսինքն օթանավը արդեն թռել է Եվ ներկայումս գտնվում է այն փուլում, որ պետք է հավաքի բարձրություն։ Այսինքն մենք այդ բոլոր կանոնները, օրենքները փոփոխելով նշեմ, որ նաև
23 թվականին մենք իրականացել ենք 36-ից ավել օրենքներում կարգերում փոփոխություններ, ինչը բավականին բարձր ցուցանիշ է հաշվի առնելով, որ 22-ին մոտ 15-16 ենք ունեցել։ Եվ եկել է այն պահը, որ պետք է դա իրականացվի իրականության մեջ, այսինքն կա կարգը, կա կանոնները եւ վերահսկողությունը իրականացվի այդ կանոնների հիման վրա։ Մենք հասել ենք այն փուլին, որ պետք է Եվրոպական մեր գործընկերին ներկայացնենք արդեն իսկ փոփոխված մեր կանոններով եւ օրենքներով պատշաճ վերահսկողությունը։ Այսինքն մի քանի բան է, դու իրականացնում ես կանոնակարգում, մյուսը պետք է իրականացնես վերահսկողություն։ Մեզ ցանկացած ստուգող կամ մեր գործընկերները, որ գալիս են, ասում են՝ շատ լավ է կարգը, ցույց տվեք ապա ցույցը, որ դուք այս կարգով իրականացրել եք որոշակի գործողություն։ Իսկ դա նույնպես ժամանակ է պահանջում, որպեսզի դու կարողանաս 6-7 այո ընկերությունում իրականացնել ստուգում եւ իրանք տեսնեն, որ դու կանոնները պահելով ես իրականացրել քո ստուգումները, որը նույնպես ժամանակ պահանջի մեզանից։ Մենք մեր կողմից ամեն ինչ անում ենք, ինչպես նշեցի, այն Եվրոմիության կողմից արձանագրված խախտումները, որոնք գրեթե 40-41-ն էին, կարող ենք ասել, որ ամբողջությամբ արդեն իրավական մասով փակված են։ Հետևաբար մեզ մնացել է ներկայացնել դրանց արդյունքում իրականացված մեր գործողությունները, կարողանանք ապահովել մեր այդ համատասխան 2-3 վարձունների անձնակազմի համալրումը եւ հույս ունենք, որ այս տարվա վերջը մեր ժամկետը ֆիքսելը ամենաանշտորակալ աշխատանքն է, որտեղ չգիտես ինչքան կոմիտեն իր քայլերով ամեն ինչ անում է, որ դա ամենաշուտ կարճ ժամկետում իրականացնի։ Սակայն նշում եմ, որ նաեւ կախված են կոմիտեի համալրման հարցը, որը այս պահին մեր ամենաառաջնահերթ խնդիրն է։ Կարծում եմ, դա համալրելուց հետո մենք կարճ ժամանակ հետո իրավունք ունենանք, իրավունք կարող ենք հիմա էլ դիմել, բայց մենք ինքներս ենք հասկանում ենք, որ դեռևս կա աշխատանք իրականացնելու։